դատարա ինձ տեր, քանզի անբասիր ընթացա, խույսս դրի տիրոջ վրա, որ չլինեմ տկար, փորձիր ինձ տեր, և քննիր ինձ, փորձիր երիկամներս ու սիրտս, ողորմությունդ տեր, աչքիս առջև է, և ճշմարտությունդ հաճելի է ինձ, ուն այն ամիտների աթոռին ես չեմ նստի, և անորենների մոտ ես չեմ գնա, չարագործների ամբոխը ես ատեցի, և ամբարիշների կողքին չեմ բազմի, սրբությամբ կլվամ ձերքերն իմ, և սեղանից շուրջը կնստեմ տեր, թող լսեմ քո օրհնության ձայնը, և պատմեմ քո բոլոր հրաշալիքները, տեր, սիրեցի քո տան վայելչությունը, և քո փառքի բնակության վայրը, մի կործանիր ինձ ամբարիշտների հետ, և ոչ էլ կյանքս արյունահեղների հետ, որոնց ձերքերն անօրենության մեջ են, և աչը նրանց լի է կաշարքով, ես անբասիր ընթացա, հրկիր ինձ տեր, և ողորմիր ինձ, ոտքն իմ ուղիղ ճանապարհների վրա թող լինի, մեծ հավաքներում քեզ պիտի օշնեմ։